Գավառի Գրիշա Ափրոյանի անվան մարզադպրոցում բռնցքամարտի բաց առաջնություն է։ Այն կազմակերպել է Գավառ քաղաքի բռնցքամարտի մարզիչ, սպորտի վարպետ Մարատ Կարոյանը։ Մրցաշարին մասնակցում են Գավառի, Կարմիր գյուղի, Վանաձորի մենապայքարային մարզաձևերի մանկապատանեկան և Տաշիրի մարզադպրոցների մարզիկները։ Միջոցառումը նվիրված էր մեր մարզադպրոցի կազմավորման, ձևավորման և ամփոփեցինք մեր տարվա լավագույն արդյունքները և որոշեցինք, այսպես ասած, ստուգողական մրցաշար անցկացնենք, հրավիրեցինք դրսից։ Եվ ամենակարևորը շեշտեմ, որ մարզիկների, մարզիչների, նույնիսկ հանդիսատեսի կողմից ոչ մի կարգապահական խախտում և բողոքարկում չարձանագրվեց։ Շնորհակալություն ենք հայտնում միջոցառման մասնակիցներին այս գեղեցիկ միջոցառումը անցկացնելու և իրենց ակտիվ մասնակցությունը բերելու համար։ Մրցապայքարը սկսվում է բարձր մրցակցային պայմաններում, լարված ու բուռն մթնոլորտում։ Մարզիկներին ոգևորում են ծնողները, մարզաձևի սիրահարները և բռնցքամարտի նվիրյալները։ Մարզիկները ցուցադրում են ճիշտ հավասարակշռություն, պաշտպանական և հարձակողական բարձր տեխնիկա, որոնք կարևոր են այս սպորտաձևում հաջողության հասնելու համար, նշում են մարզիչները։ Ներկայացել ենք 20 մարզիկով, ցուցադրել ենք լավ արդյունք, տղաների մենամարտերից գոհ ենք։ Նման մրցաշարերը ընդլայնում են սպորտը, զարգացնում են սպորտը, մարզիկները կարողանում են միմյանց հետ շփվել, միմյանց ճանաչել, բացի բռնցքամարտը, բռնցքամարտից դուրս ձեռք են բերում ընկերական լավ հարաբերություններ, որը շատ կարևոր է մեր սպորտի մեջ որպես հիմք։ Իսկ մնացածը իրանց փորձը սկսում է աճել ու իրանք ավելի լավ մարտեր են կարողանում տալ հետագա մենամարտերում, ավելի բարձր մարտերում։ Մեր շնորհակալությունն ենք հայտնում մարզադպրոցի տնօրենին մրցաշար բարձր մակարդակով անցկացնելու համար, նաև շնորհակալ ենք մարզադպրոցի մարզիչ ընկեր Մարատին մեծ իր ներդրումն ունենալու և այս մրցաշարը բարձր մակարդակով անցկացնելու համար։ Առաջնությանը հետևում և մարզիկների ելույթները գնահատում են Գավառի մարզադպրոցի տնօրեն Վանիկ Հովեյանը և Վանաձորի մենապայքարային մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցի բռնցքամարտի մարզիչ Արկադի Կոստանյանը։ Մրցաշարի առաջին և երկրորդ տեղերը զբաղեցրած և մրցաշարի մասնակից բոլոր մարզիկները պարգևատրվում են համապատասխան կարգի մեդալներով ու շնորհակալագրերով։ Պարգևատրումը կատարում է մարզադպրոցի ուսումնական մասի գծով փոխտնօրեն Արամ Մինասյանը։ Փորձ ես ձեռք բերում այս մրցաշարերից և դուխ, որ ավելի լավ պարապել։ Շնորհակալություն եմ հայտնում այս մրցաշարը կազմակերպելու համար, ուժեղ մրցաշար էր։ Հաղթել եմ երկու մենամարտ, երկու բռնցքամարտիկի և նվաճել եմ առաջի հորիզոնականը։ Առաջնությունը նպաստում է մարզիկների փորձառությանը, մրցակցային մտածելակերպի ձևավորմանը և նոր մարզական ձեռքբերումների համար վստահության ամրապնդմանը։ Առաջնությունը ևս մեկ անգամ ցույց տվեց, որ բռնցքամարտը շարունակում է մնալ սիրված ու զարգացող մարզաձև, միավորելով երիտասարդներին առողջ կենսակերպի ու սպորտի շուրջ։ Արփիկ Կակոյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։